կարող եք հետևել Հայելի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով, նաեւ հայելի.am-ի Facebook-յան էջով։ Ուշագրավ ինֆորմացիա առավոտ շուտ։ Նիկոլ Փաշինյանի ինքնաթիռը չի կարողացել վայրէջք կատարել Մոսկվա։ Փակ օդային տարածքի պատճառով եւ վայրէջք է կատարել Սանկտ Պետերբուրգ։ Որ ասում է, վախ, Նիկոլ ջան, էս ինչ դժվար ես հասնում դու Պուտինին։ Փաստորեն ինչ-ինչ խնդիրներ են առաջացել, երևի ընթացքում պարզ կդառնա կամ նոր ինֆորմացիաներ կգան եւ մենք կհասկանանք, բայց մինչ այդ Նիկոլը Գերմանիայում էր, Գերմանիայում այսպես անհեթեթությունների բան, այս հայտարարություններ մի ամբողջ շղթա, այդ վիճակում անգամ ինքը տենց, այսպես ասած, արանքը ճղելով հարկ համարեց նորից խոսել կաթողիկոսի մասին, կաթողիկոսի ընտրությունների մասին, բայց ինչ որ բաներ, որ հանրայինի եթերից կամ մյուս լրատվամիջոցներից այսպես դուրս մնացին, սպրդեցին, շատ հետաքրքիր է, թե մեր հայրենակիցները Սփյուռքում ինչպես են դիմավորում, օրինակ, Նիկոլին։ Ես կարծում եմ, արժե սա ցուցադրել եւ ինչ էին վանկարկում։ Իմիջիայլոց ասում են, կռիսի պես ինչու ես փախչում եւ գնում։ Ես հիշում եմ, որ վարպետ Ռազմիկ Դավոյանը մեզ հյուր էր եկել եւ հենց այնտեղ էինք նկարահանում, հարց տվեցին լրագրողները, թե այ որ կենդանու հետ կա, չէ, կենդանու հետ չէ, ում նման է, ինչի նման է էլի Նիկոլը, էլի շատ ծանր փուլում էր պատերազմից հետո, երբ որ ինքը բունկերում էր, բունկերից չգիտեմ որտեղ արդեն դուրս էր եկել, բայց արդեն սկսել էր այսպես կամաց-կամաց գլուխը սենց դուրս հանել ու խոսել, ասեց ինքը նման է աղբանոցի առնետի, չգիտեմ, ես չեմ ասել, բայց մի հատ էլ այդ ամեն ինչը փորձեք պատկերացնել, հետաքրքիր ինչ է, որ տարիներ են անցնում եւ գրեթե նմանատիպ վանկարկումներ մեր հայրենակիցների կողմից Գերմանիայի Դաշնությունում, խնդրեմ։ Արի հայերի մոտ, հարցեր ունենք։ Ինչու ես փախչել առնետի պես, առնետի չոր։ Նիկոլ Փաշօղլի, դու հայ չես։ Եթե հայ լինես, կգաս հայերի մոտ։ Մեր հարցերի պատասխանն ես։ Տղամարդ արի, քո Աննայիդ են տեսնում, թե անբարոյականին միասին հետ։ A lot of inconvenient questions to Pashinyan. Այո, եւ գիտեք, ես ինձ մոտ տպավորություն է, որ ինքը մեծ հաշվով Սփյուռքի հարցերը լուծել է Նիկոլ Փաշինյանը, սա էլ թուրքերի պատվերն էր, գիտեք, որ Հայաստանը ամուր էր Արցախով, եռամիասնություն, շատ էր սիրում ասել սրա մասին Բակո Սահակյանը, մեծ եռամիասնություն, Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն եւ մեր հզոր Սփյուռքը, բայց ինքը այսպես անցավ ժամանակ, են որ սենց պատրաստ եմ ձեզ համար, Սփյուռք, լավ էր, որ ողջ Սփյուռքը վանկարկում էր Նիկոլ, Նիկոլ, բայց եկավ մի պահ, որ արդեն պիտի կատարեր Էրդողանի եւ Ալիևի հրահանգը, այն էր, որ պիտի պառակտեր ընդհանրապես Սփյուռքը, ինքը մի օր արդեն հայտարարեց, որ ինքը Սփյուռքի հետ մեծ հաշվով կապ չունի եւ Սփյուռքի գործերը իրեն չեն առնչվում։ Այս պառակտիչ երեկ խոսում էի Միացյալ Նահանգներ, ուրեմն պարզվում է, որ ամեն նոյեմբեր ամիսը շատ կարևոր ամիս է այնտեղ բարեգործություններ անելու եւ սկսում են գումարներ հավաքել, որ հիմնականում ուղղվում էր դեպի Հայաստանի Հանրապետություն։ Այս ամեն ինչը այլևս գոյություն չունի, ինքը այդ կապը խզել է։ Եթե հիշում եք պատերազմի ժամանակ ինչ ահռելի գումարներ եկավ Միացյալ Նահանգներից եւ այնտեղ 100 քանի միլիոնի մասին էր խոսքը եւ շատերն ասում են, որ ագահություն արեց, պարգեւավճարներ տվեց, չգիտեմ ինչ արեց, չհասցրեց պատերազմի ժամանակ Արցախ։ Հարցը երկու կողմ ունի, այո, մի կողմից ինքը բացարձակ այդ իրեն դա ծրագրավորված էր, որ մեծ ահռելի միջոցներ, օգնություններ չհասնեին Արցախ պատերազմի ժամանակ, բայց նաև հարցը երկրորդ կողմը ուներ, երկրորդ կողմն այն էր, որ պիտի Սփյուռքին հնարավորինս նեղացնեին, խռովեցնեին Սփյուռքին, որ եւ նաև ապտակ հասցնեին այն իմաստով, որ մեծ զայրույթ բերեին նրանով, որ ասեն այդ գումարները մենք տվել ենք պարգեւավճար։ Ինչ է, դուք կարծում եք Նիկոլը չէր հասկանում, որ այսպիսի բան, եթե Սփյուռքում տարածի, որ իրեն գումար են ուղարկել, որ պատերազմի ժամանակ գնա, հասնի զինվորին, չգիտեմ, զենք է, օգնություն է եւ այլն եւ այլն, եւ դա տեղ չի հասնում, ինչ պիտի մտածեն։ Պիտի մտածեն, այս երկիր նստած են գողեր, որ հափշտակում են, սա ծրագրավորված եւ պայմանավորված էր Սփյուռքին խռովեցնելու, Սփյուռքին հեռու վանելու համար։ Ինչի համար, որտեւ ապագայում մեծ ծրագիր կար, պիտի ամեն ինչ մասնատել, կտոր-կտոր անել, որ ավելի հեշտությամբ 300,000, հետո 500,000 կամ 1 միլիոն ադրբեջանցի բերել, լցնել Հայաստանում եւ հետեւից զորքը մտնի եւ Հայաստանը գրավի։ Հիմա մենք տեսնում ենք, արդեն ինքը համարում է, որ մեծ հաշվով Սփյուռքի հարցերը լուծել է։ Լավ է, որ երբեմն այսպիսի կենդանության նշաններ ենք մենք տեսնում Սփյուռքի կողմից, որտեղ Սփյուռքը պիտի որ այս փուլում շատ ակտիվ լիներ։ Հիմա երբ որ հիմա պիտի ընդհանրապես միջազգային բոլոր կազմակերպությունները, կառույցները, դեսպանատները, այդ երկրի կառավարությունների շենքերը, պարլամենտները պիտի շրջափակեին մեր սփյուռքահայերը եւ ահազանգեին, աղմկեին, բղավեին եւ փորձեն իրենց հասցնել, թե ինչ է տեղի ունենում։ Հիմա մենք ունենք 4 եպիսկոպոս, հիմա կալանավորված է, բանտված է եւ այս հարձակումը, թիրախավորումը հայ առաքելական եկեղեցու նկատմամբ եւ վեհափառ հոր նկատմամբ շարունակվում է։ Մենք տեսնում ենք, այդպիսի բան չկա, որովհետեւ իրենք էլ շփոթի մեջ են, անկազմակերպ վիճակում են, չգիտեմ, թուլացած վիճակում են, ավելի շատ շփոթ կարող եմ ասել, եւ իրենց համար սա նոր իրողություն է, որտեւ 30 տարիների ընթացքում տեսել են, որ ինչպես է մեր ղեկավարները, մեր հայրենիքի իշխանությունը, ինչպես են համագործակցել, ինչպես են փորձել օգնել, ինչպես են այդ օգնությունը փորձել ստանալ, ինչպես են դիմել եւ այսպես մի մարմնի պես աշխատել են, եւ հիմա Սփյուռքի համար նոր իրավիճակ է, իրենք այսպես հավատացել են եւ մի հատ օտար մարմին եկել է իշխանության եւ հակառակ անընդհատ դեն է նետում, շպրտում է, վանում է իրենցից։ Դրա համար այս շփոթ վիճակում, բայց պետք է հնարավորինս արագ նորից ինքնակազմակերպվեն եւ փորձեն այս ամենասարսափելի վտանգավոր փուլում, որովհետեւ Հայաստանի Հանրապետության ճակատագիրն է, ինքնակազմակերպվեն եւ փորձեն ինչ-ինչ բաներ անել։ Այն ինչ որ տեղի ունեցավ Գերմանիայում եւ մենք ցուցադրեցինք մեր համայնքի, այս իհարկե փոքր խումբ էր, լավ կլիներ, որ շատ ավելին լինեին, սա կենդանության նշաններ է, լավ է, որ կան կազմակերպիչներ եւ նաեւ իհարկե շատ լավ է այն ինչ որ տեղի ունեցավ Մարսելում, փառահեղ փայլուն ընդունելության արժանացավ վեհափառ հայրը Մարսելում եւ մեր համայնքի կողմից եւ հոգեվոր այրերի կողմից եւ նաեւ ֆրանսիացիների կողմից մենք դրա մասին խոսել ենք, բայց սա կենդանության նշաններն է, այնպես որ պետք չէ հանձնվել, խոսքս առաջին հերթին ուղղված է Սփյուռքին, պետք չէ հանձնվել, պետք է նորից կազմակերպվել եւ այս վտանգավոր փուլում շատ-շատ բան կա անելու, պետք է այդ ուղղությամբ անել։ Ինչ հատկապես հիմա տեսեք, մի քանի անգամ ես սրա մասին խոսել եմ, ասում ենք, որ մենք կարող ենք դաշնակիցներ գտնել արևմուտքում։ Նորից եմ կրկնում, մեր ընդդիմությունը կաշկանդված է, չի ուզում ինչ որ հարաբերություններ բան փչացնել կամ չգիտեմ ինչ անել եւ դեսպանատների ուղղությամբ չեն գնում, բայց կա դրա համար, դա շատ լավ կլիներ, որ այդ ուղղությամբ գնային, որովհետեւ ինչպես մի քանի անգամ ասել եմ եւ չեմ հոգնում կրկնել, որ Միացյալ Նահանգները այսօր մենք տեսանք այնտեղ արտգործնախարարը Ռուբիոն հայտարարեց, որ նրա այն որտեղ որ քրիստոնյաները ճնշված են, մեզ հետ խնդիր կունենան։ Մենք կարող ենք գնալ դեսպանատներով եւ նամակներով հեղեղել, ասել, որ ազնիվ եղեք եւ եթե ինչ որ բան դուք ասել եք, ապա դրա հետևից գնացեք։ Այսօր մենք քրիստոնյա ժողովուրդ լինելով շարունակում ենք ճնշված մնալ, հարձակումները հայ առաքելական եկեղեցու կողմից, Նիկոլի կողմից եւ իր թիմի կողմից, Փաշեզադեի, Ալիևի եւ Էրդողանի կողմից շարունակվում է։ Դուք պետք է արթուն լինեք եւ աջակից լինեք մեզ։ Մենք պետք է անպայման, այսինքն մենք այնտեղ կարող ենք գտնել դաշնակիցներ, ինչպես որ ասել էի, կարող ենք գտնել Ֆրանսիայում եւ այլ երկրներում, բայց մենք տեսնում ենք այստեղ երկերեսանություն, 4 սրբազաններ շարունակում են փակված մնալ, շատ դաժան ծանր պայմաններում, հարձակումը շարունակվում է Նիկոլի կողմից, երեկ էլ դրա մասին բարբաջում էր ինքը, որ ինքը պիտի կաթողիկոս ընտրի, չգիտեմ ինչ, եւ մենք տեսնում ենք դրանից առաջ, ընդամենը մեկ շաբաթ առաջ, թե 10 օր առաջ, Թրամփը ինչ է հայտարարում, Թրամփը ասում է, ես շնորհավորում եմ, ողջունում է Նիկոլին եւ այլն եւ այլն։ Եթե այսպես երկերեսանի է իրեն պահում Միացյալ Նահանգների իշխանությունը, արտգործնախարարը հայտարարում է, եւ մենք տեսնում ենք դրան հաջորդիվ կամ դրանից առաջ Թրամփի այդ կապիկությունները, ողջունում է, չգիտեմ ինչ է անում, Նիկոլը սա, դուք ճիշտ ճանապարհի վրա եք եւ այլն եւ այլն, կարելի է գտնել այլ ճանապարհ, այլ ճանապարհը ո՞րն է։ Հիմա սա առաջարկ է մեր սփյուռքահայ հայրենակիցներին, բոլորին, հատկապես մեծ խոշոր կազմակերպություններն այս ուղղությամբ կարող են նաև անհատներ ներ սփյուռքում աշխատել, հատկապես Միացյալ Նահանգներում։ Ինչ ճիշտն ասած, դրսից էս Միացյալ Նահանգներից զանգահարել են հոգևորականներ, որ այս փուլում մենք ինչ կարող ենք անել։ Ես այդպես առանձին ասել եմ, բայց հիմա լավ կլինի այսպես այս մեծ լսարանի առաջ հնչեցնեմ սա։ Հիմա տեսեք, կարելի է կան շատ հզոր մեծ լրատվամիջոցներ, որ գտնվում են դեմոկրատների, այսինքն հանրապետականների, Թրամփի հակառակորդների ձեռքում։ Ինչ կարելի անել այդ լրատվամիջոցները, այդ կազմակերպությունները, այդ կուսակցությանը հեղեղել նամակներով, որպեսզի իրենք բարձրաձայնեն, որ հիմա Թրամփը եւ իր իշխանությունը կամ պիտի իր ասածին հետամուտ լինի, այսինքն կապիկությամբ չզբաղվեն, որ հայտարարեն մենք պաշտպանում ենք այն ժողովրդին, այն խմբերին, որտեղ են քրիստոնյաներին, որոնք որ ճնշված են, կամ եւ իրենք ինչ որ քայլեր անեն, այն է, իրենց լրատվամիջոցներով, պարլամենտում, տարբեր տեղերում բարձրաձայնեն եւ պատին դեմ տան, եթե պետք է, նույն Թրամփին եւ Թրամփի իշխանություններին, որ դուք երկերեսանություն եք անում այսօր Հայաստանի Հանրապետության ձեր պաշտպանած, ձեր, այսպես ասած, հոգատարության տակ գտնվող, ձեր ուշադրության տակ են, որ դուք տարել եք երկու բանի սեղանի շուրջ նստեցրել էիք Նիկոլին, գլուխ էիք շոյում, չգիտեմ ինչ որ անհեթեթություններ էիք դուրս տալ, ինչ որ բաներ եք ողջունում, իր քաղաքականությունն եք ողջունում, բարձրաձայնեն, ասեն, որ դուք երկերեսանի եք, որ դուք չեք ուզում տեսնել այն, ինչ որ կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, թե ինչ արշավ է գնում քրիստոնյաների նկատմամբ, հայ քրիստոնյա հայ ժողովրդի նկատմամբ ինչ արշավ է գնում, ինչ արշավ է գնում կաթողիկոսի դեմ, ինչ արշավ է գնում առհասարակ հայ առաքելական եկեղեցու դեմ։ Սա իմ առաջարկն է, կարծում եմ, այս ուղղությամբ կմտածեք եւ կաշխատեք։ Այո, պետք է նաեւ եւ աշխատել Թրամփի թիմի հետ, որ եթե դուք այսպիսի հայտարարություններ եք անում, ուրեմն պատասխանատու եղեք, ուրեմն երկերեսանությամբ մի զբաղվեք, ուրեմն հետամուտ եղեք, եթե ոչ նաև զուգահեռ աշխատել նաև դեմոկրատների հետ, դեմոկրատական բոլոր լրատվամիջոցներին ուղղել այս նամակները, բարձրաձայնել եւ ասել դուք էլ ուրեմն եթե այսօրվա իշխանությունը չի անում դա, ուրեմն դուք բարձրաձայնեք, ուրեմն դուք պատին դեմ տվեք նույն, մերկացրեք Թրամփին եւ բացահայտեք իր ստերը, որ իր գործերը, խոսքը ոչ մի բան չի համապատասխանում, ամեն ինչ հակասում է իրան։ Այնպես որ սա առաջարկս է, կարող եք այս ուղղությամբ կարող եք, մենք բոլորս իհարկե այս ուղղությամբ պիտի աշխատենք, սա վերաբերում է նաև Հայաստանի ընդդիմադիր ուժերին, հասարակական կազմակերպություններին, ինչու ոչ այն անձինք, որ կարող են, տիրապետում են դրան, այս ուղղությամբ կարող են աշխատել եւ դա բողոքներով, նամակներով, հայտարարություններով, եթե իհարկե դուք հնարավորություն ունեք, սա արդեն վերաբերում է Միացյալ Նահանգների մեր այն ազդեցիկ դեմքերին, կազմակերպություններին, եթե դուք հնարավորություն ունեք դեմոկրատական այդ լրատվամիջոցներում կարողանալ դուք ուղղակի ձեր խոսքը հնչեցնել եւ ներկայացնել, թե ինչ է կատարվում եւ այն հակասությունն ու սուտը, որ կա Թրամփի եւ իր թիմի խոսքերի եւ գործի մեջ, սա ներկայացնեք, շատ ավելի լավ։ Եթե ոչ, ապա կարելի է նաեւ բռնել այս ճանապարհը։ Ինչ տեղի ունեցավ նաև այս փուլում, մենք երեկ չանդրադարձանք սրան, կարծում եմ շատ կարևոր էր, պատահական չէ, որ այսօր փակված են 4 սրբազանները, ասեմ, որ քիչ թե շատ նորմալ պայմաններում են գտնվում 3 սրբազանները, նրանք գտնվում էին նույն խցում, Բագրատ սրբազանը, Միքայել սրբազանը եւ Արշակ սրբազանը, շատ սարսափելի ծանր պայմաններում է գտնվում Մկրտիչ սրբազանը։ Այստեղ պարզ է, ակնհայտ է, որ վեհափառ հոր կաթողիկոսի ընտանիքի նկատմամբ շատ կոնկրետ ահաբեկչություն է տեղի ունենում։ Եղբոր կալանավորումը, եղբոր որդու կալանավորումը, դրանից առաջ եղբոր որդու նորից կալանավորումը, հիշում եք, տարիներ առաջ էլի եղել էր, այսինքն ճնշումները շարունակում են։ Գիտեք, որ քրոջ որ զավակն է, որդին է Մկրտիչ Սրբազանը, եւ հիմա, այսինքն, այս ճնշումները, այս բռնությունները շարունակվում են, որպեսզի իրենց միջոցով կարողանան վեհափառ հոր վրա ազդել եւ ինքը հրաժարական տա։ Պարզ բան է, իր ճղճին ողորմելի բան է։ Ես մի անգամ խոսել եմ Արշակ Սրբազանի մասին խոսելուց, որ երբ որ տարբեր ճանապարհներ ընտրեց Նիկոլը, ինքը այդպիսին է։ Թերևս այս պիտակավորումը շատ բնորոշ է Նիկոլին, որ մեր հայրենակիցները վանկարկում էին Գերմանիայում։ Ինքը չի կարող բարոյական ճանապարհով, օրենքի ճանապարհով, արդարության ճանապարհով, որևէ ճանապարհով ինքը չի կարող։ Հետո անցնում է իր կեղտոտ այլանդակ գործիքակազմին, զրպարտություններ, կոմպրոմատներ, այլանդակություն, չգիտեմ ինչ որ անկողնուց է խոսում, սեքսուալ սեռական, չգիտեմ ինչերից է խոսում, այլանդակություն, անգամ անհարմար եմ գտնում այդ ամեն ինչը բարձրաձայնել։ Այս այլանդակ կեղտոտ, ինքը սենց բանը, այս թիմից նկատելի է, որ իրենք գարշելի կեղտոտ ինչ ասեմ, անկողնու սիրահար են, ոնց որ դրանից իրանք հաճույք են զգում, եւ դա էլ տեսան չի ազդում մնացած սրբազանների վրա, այն 10 հուդաների վրա ոնց որ թե ազդել է, դրա մասին հիմա կխոսեմ, բայց տեսան, որ Արշակ Սրբազանի պարագայում սա էլ չի ազդում, արդեն չեն կարողանում, ինքը գնում է այդ կռիստական կեղտոտ այդ բան գործիքակազմը։ Է, ում էլ տանեն այնտեղ նստացնեն, կարող ես կեղտոտ գործիքակազմը ինչ ես անում, կալանավորում եւ տանում ես, եւ այդպես կալանավորեց եւ տարավ այս սրբազաններին։ Հիմա տեսեք, գիտեք, մենք ասում ենք թուլացած ենք, էսպիսին ենք, ոնց որ իրականում ես չեմ հոգնում կրկնել, մենք պատմական ժամանակահատված ենք ապրում, եթե Աստված մի արասե մենք թույլ գտնվենք եւ չկարողանանք պաշտպանել, պահել Հայաստանի այս փոքր հանրապետությունը, իսկ մենք դրա առջեւ ենք եւ 2026 թվականը մեզ համար ճակատագրական է լինելու, այնուամենայնիվ մենք պետք է ասենք, որ պատմական օրեր ենք ապրում եւ մեր ամենահայերը, մեր մեծ իրականում մեր մեծ հայրենակիցները այսօր մի մասը մեծ հայրենակիցների ձեռ ձեռքի տված այստեղի իշխանությունը եւ Ադրբեջանի իշխանությունը Թուրքիայի հովանավորությամբ, Արևմուտքի հովանավորությամբ մի մասը գտնվում է Բաքվի բանտում, մեր մեծ մեծագույն հայերը, նախագահները, գեներալները, Ռուբեն Վարդանյանը, իզուր չի ասած, որ մենք ունենք երկու դրսում միլիարդերներ եւ մեկը գտնվում է Բաքվի բանտում, մեկը գտնվում է Հայաստանի բանտում, եւ մյուս մեծ հայերը, չորս սրբազանները, իրոք մեծ հայերը, ովքեր տեսակ ոչ մի բանի առաջ չընկեցին, ոչ չդավաճանեցին իրենց կոչմանը, չդավաճանեցին իրենց կոչումին եւ գնացին պարզ ճակատով, բաց ճակատով եւ չփորձեցին կեղծավորություն, պայմանավորվածություն, չգիտեմ ինչ, այս թուրքական իշխանությունների հետ, որ հիմա գործում է ներսում եւ ավելին շատ լավ հասկանալով, եւ Բագրատ Սրբազանն էր դա շատ լավ հասկանում, եւ Միքայել Սրբազանն էր շատ լավ հասկանում, եւ Արշակ Սրբազանն էր հասկանում, թե ինչ է իրեն սպասում, միևնույն է գնացին այդ ճանապարհով եւ վերջում էլ իր վերջին ասուլիսի ժամանակ մինչեւ ձերբակալվել Արշակ Սրբազանն ասաց, որ սրանք դավաճանական հանցագործ իշխանություններ են եւ այս իշխանությունները ի դեմս Նիկոլ Փաշինյանի պիտի հեռանա։ Իսկ նա ով որ ասում է, որ պիտի Նիկոլը հեռանա, Նիկոլի ներսում հռչակում է թշնամի եւ ինչ կարող անել, կարող է բանտել։ Դե եթե կարող է բանտել եւ կարող է իհարկե ինչպես Արմեն Գրիգորյանին դուք տեսաք տարան եւ սպանեցին, իհարկե դա էլ կարող անել։ Պետական ապարատը այդպիսի դաժան եւ զարհուրելի բան է, բայց դե ամեն ինչ ժամանակավոր է։ Ինչևէ, եթե մեր պետությունը, նորից եմ ասում, մնա, մենք եւ եթե Աստված մի արասեց չմնալ, միևնույն է, պատմության մեջ 10 հայ էլ եթե մնան, գրելու են, որ մենք պատմական ժամանակաշրջան ենք ապրում եւ մեր մեծ հայրին թշնամիները շատ շուտ տարան եւ բռնեցին, մի մասին Բաքվի բանտում են, դեռ մի մասին այնտեղ եւ տես Հայաստանի բանտում։ Եւ տեսեք Հայաստանի բանտից էլ իրենց կոչը սրբազանները եւ դուք կտեսնեք, թե ինչ ուժեղ, ամուր, կամային, արժանապատիվ, բարոյական, կարծր, այսպես բան սրբազանների հետ մենք գործ ունենք։ Եվ ինչ են հայտարարել, արդեն պարզից էլ պարզ է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում գործում է զինված բանդա, ուշադրություն, զինված բանդա, այո, բանդա, որը զբաղված է կիրակի օրերը եկեղեցիներ զավթելով եւ հավատացելոց իրավունքները կոպտորեն ոտնահարելով իրենց սատանայական պաշտամունքները կատարելու համար։ Այո, բանդա է, որովհետեւ իրենք մենք տեսանք, թե ինչպես գնացին Հովհաննավանք, մենք տեսանք, թե ինչպես իրենք գնացին Գյումրին, Գյումրին ամենազարհուրելին էր, եկեղեցին միայնակ մնաց, պաշարված ոստիկաններով եւ Նիկոլի զազրելի ողորմելի թիմի անդամներով։ Այս հանցավոր բանդան գլխավորում է վարչապետի պաշտոնը զբաղեցնող անհայտ դավանանքի տեր մի անձ, ով զինված մարդկանց ուղեկցությամբ բացահայտ, անթաքույց լկտիությամբ թափանցում է իր իրավասության տակ չգտնվող եկեղեցու սակրալ տարածքներ, խախտելով կրոնական ազատության սահմաններն ու սեփականության իրավունքի անձեռնմխելիությունը։ Նողկալի է, որ սույն բանդային նախարարներից, պատգամավորներից, զանազան արկածախնդիրներից բացի միացել են նաև իրենց եռակի օծումը ոտնահարված եւ մերժված հոգեվորականներ, որոնք իրենց սույն քայլով արժանացել են Աստծո դատաստանին։ Սույն հանցավոր զինված բանդան դեռևս ազատության մեջ գտնվելը խոսում է իբրև թե իր սուվերենությունը գտած, սակայն իրականում կորցրած պետականության փշրանքների լիակատար զավթման մասին հանցագործ սուբյեկտների կողմից, սակայն վստահ ենք, պետականությունը կվերականգնվի, իսկ հանցագործները կզբաղեցնեն այն տեղը, ուր ապօրինի կերպով գտնվում ենք մենք խղճի կալանավորներս։ Եթե Աստված մեր կողմից է, ով կարող է լինել մեզ հակառակ։ Հզոր խոսքեր, եթե Աստված մեր կողմից է, իսկ իրենք սրբազանների խոսքն է, Միքայել Սրբազան, Բագրատ Սրբազան եւ Արշակ Սրբազան, մեկ րոպե չեմ վստահեմ, կասկած չունեմ, որ եթե առանձին տեղ Նուբարի քրեակատարողականում է, չէ, եթե չլիներ այդտեղ Մկրտիչ Նուբարաշենի, վստահ եմ, որ Մկրտիչ Սրբազանը եւս կմիանար այս խոսքերից, բայց ամենահզոր բանը, եթե Աստված մեր կողքին է, ով կարող է լինել մեզ հակառակորդ։ Այս պարագայում մնում է միայն մի բան ասել, իհարկե սատանան։ Սատանան այնքան էլ հզոր չի, ոնց որ մենք պատկերացնում ենք, որտեվ եթե դու հավատավոր ես եւ աստվածավախ ես, հաստատ գիտես, որ սատանան ողորմելի է եւ մի օր սատանային սատկացնում են։ Իհարկե սատանան հակում ունի նորից համբառնելու եւ նորից ծնվելու, բայց հույս ունենք, որ այս անգամ սատանային վերջնականապես կսատկացնեն եւ բավականին երկար ժամանակ, որ առհասարակ չի կարողանա ինքը թևածել ու գալ տեղավորվել մեր երկրի այն կարևոր տեղերում եւ անգամ իրեն իրավունք վերապահել մտնել հայ առաքելական եկեղեցի եւ ներկա լինել սատանայական կեղծ, պիղծ պատարագների, այն ամեն ինչի, որ տեղի է ունենում։ Ես ասեցի, որ ինքը այսպիսի գործիքակազմ է ուղարկում, ընդհանրապես ինչքան մարդ հավատացյալ է Աստծուն, ինչքան շատ մարդ Աստծուն հավատում է, այնքան վախերը քիչ են լինում կամ վախ չի ունենում։ Եվ սրբազանների խոսքն էլ դա էր հուշում, որ տեսեք, ինչքան ուժեղ են եւ ինչ խորքային հավատացյալ են իրենք, որովհետեւ գիտեն, որ ամեն ինչ չի, որ այսպես էս մանր բաներում այստեղ է որոշվում։ Եվ դրա համար տեսնում եք, այստեղ դուք տեսաք այստեղ վախեցած մարդկանց խոսք, պարզ է, չէ, սատանան տարել իրենց փակել է, պարզ է, չէ, ինչ ճնշումների տակ են եւ չեն հանգստանում հարազատների նկատմամբ, մյուսների նկատմամբ ճնշումներ, հիվանդ է, չեն տեղափոխում եւ այլն եւ այլն։ Այս ահաբեկչությունը սրբազանների նկատմամբ շարունակվում է, տարածվում է, բայց վախի ոչ մի նշան։ Հենց վկայումը այս հայտարարության դրա մասին է խոսում, որ իրենք չեն վախենում, բայց հակառակը, եթե դու հավատ չունես, եթե դու Աստված չունես, Աստծուն չես հավատում, վախը շատ մեծ է։ Վախի դրսևորում է, որ վախեցած ողորմելին, երբ որ չկարողացավ որևէ նորմալ հարթության վրա իրականում ըստ իրեն պայքարել եւ փորձել ինչ-որ բաներ ցույց տալ հայ առաքելական եկեղեցու հետ կապված, վեհափառ հոր հետ կապված, սրբազանների հետ կապված, վախկոտ ողորմելի թշվառականը հրաման է տալիս գնանք բանդայով, ոստիկանական բանդայով գնանք եւ շրջափակենք եւ դրանից հետո կամ դրանից առաջ ձերբակալենք, որտեւ ինքը ուրիշ բան իրեն չի մնացել, իրեն մնացել է իր սատանան, իսկ սատանան հաստատ Աստծուց շատ-շատ է վախենում եւ այսպիսի վախկոտ գործողություններ անում։ Ուրեմն եթե դու հավատացյալ չես, ուրեմն եթե դու Աստծուն չես վախենում, դու վախկոտ ես, իսկ վախկոտը միշտ անում է ամենաողորմելի, ամենաստոր քայլերը, ինչը մենք հիմա տեսնում ենք։ Հիմա գանք այս սրբազաններին, այս հուդաներին, շատ կարճ եմ խոսելու իրենց մասին, որտեվ երեկ իմ հյուրերը եւ այսօր հյուրերս առանձին խոսելու են Վազգեն սրբազանի մասին է խոսքը։ Մի տեսեք, այս թշվառականը գնացել էր մի մեծագլխի մոտ եւ ինչ է հայտարարում։ Այս մեծագլխի մոտ հայտարարում է, ասում է, ես Վրաստանում աշխատել եմ, ես ձեզ խոստանում եմ, որ եթե մենք այս բանդայից ազատագրվենք, այն ամեն ինչը, ինչ այլանդակություններ դուք արել եք, ինչ չարաշահումներ եւ հափշտակումներ Վրաստանում Վիրահայոց թեմը ղեկավարելու ժամանակ, այդ ամեն ինչը բացահայտվելու է եւ այն ձեր պիղծ բոլոր քայլերը բացահայտվելու են եւ նաեւ շնորհակալություն, այո, երեք հյուրերիցս մեկը ասեց Նիկոլին, որ ինքը իսկապես ձեր սատանայական ներսը բացահայտեց առաջին հերթին այս անձի, այնքան դու սատանայական ներքին ունենաս, որ երբ որ խոսում ես, գնացել ես մի ինչ-որ մեծագլխի մոտ եւ ասում ես, որ այո, ես շփվել եմ թուրքերի, ադրբեջանցիների հետ, իրանք ինչքան լավն են, ինչքան չգիտեմ ինչ են։ Այս տականքագույն սատանա երևույթին կարելի է խորհուրդ տալ, որ ինքը գնա, ընդհանրապես իմ նման մարդկանց հետ էլ, ում պապերը Արևմտյան Հայաստանում են ապրել եւ ես այդ պատմությունների տակ եմ, այդ դաժան պատմությունները փոքրուց լսել եմ այդ ամեն ինչը, ինձ հետ էլ իմ նման մարդկանց հետ էլ կարող եք զրուցել, չնայած ամեն ինչ ավարտված է ձեր նման սատանաների հետ, այլևս ճանապարհ չկա հանդիպելու կամ զրուցելու։ Դուք կարող եք ընդամենը արցախցիներին հարցնել, թե ինչպիսին էին երեկ եւ ինչպիսին են այսօր ադրբեջանցիները, ինչպես էին մորթում եւ ֆուտբոլի գնդակի վերածում երեխաների գլուխները, ինչպես էին գնդակահարում գերիներին, ընդամենը երեկ չէ առաջ օրը ինչպես էին մասնատում հայ կանանց Ջերմուկի բարձունքի վրա եւ դա նկարահանում ուրախանում եւ զվարճանում։ Իսկ եթե դա ձեզ չի բավարարի, զանգահարեք ձեր սիրելի ադրբեջանցիներին, խնդրեք, աղաչեք, ասեք՝ ես Փաշիզադեի ծառան եմ, ես Ալիևի ծառան եմ, ես տեսեք ինչեր եմ հայտարարում, իրենք ձեզ կպատմեն, թե ինչպես են հերոսացել հայ սպայի գլուխը գլխատող այն սրիկատականքին, որ գեներալի եւ հերոսի կոչում են տվել։ Իրենք ձեզ կպատմեն, թե ինչ հայատյացությամբ են իրենք դաստիարակում 30 տարի շարունակ ադրբեջանցիներին, որ հետո մեծանում են եւ ինչ դաժանությամբ են լցված ընդհանրապես հայ ժողովրդի եւ հայերի նկատմամբ։ Իրենք ձեզ կպատմեն մնացած բոլոր սարսափելի բաները եւ իսկ Ալիևը հատկապես ձեզ փաստաթղթավորված կներկայացնի այն ամեն ինչը, թե ինչպես են պատրաստվում ադրբեջանցիները գալ Հայաստան, ձեր պաշտպանած սատանայի հետ ձեռք ձեռք տված, եւ ինչ է լինելու Հայաստանի հետ, եթե 300-500 հազար ադրբեջանցի գա եւ ընդամենը մի քանի ժամ հետո կամ գուցե զուգահեռ այստեղ մտնեն թուրքական եւ ադրբեջանական զորքերը։ Ինչ հետաքրքիր է, որտեղ եք դուք լինելու եւ այդ ժամանակ ինչ եք ասելու, մոլայի հանդերձ հագած ասելու եք՝ ես այն մոլան եմ, չգիտեմ, ես պատրաստում եմ այն մոլան դառնալ, որ ասում էր, որ դուք լավն եք, որ դուք բարի եք, որ դուք եկել եք։ Ես հասկանում եմ, որ հիմա դուք պատրաստ եք սատանայի ոտքերի տակ թավալ տալ երկար ժամանակ, որովհետև ձեր ականջին ինչ որ սատանաներ շշնջացել են, որ իրենք կկարողանան կաթողիկոսին հեռացնել եւ ձեզ կնստացնեն այդ աթոռին եւ դուք պիտի հնարավորինս թավալ գաք, թավալվեք, թավալվեք սատանայի առաջ, թավալ գալուց անընդհատ մոլայական խոսքեր ասել եւ ձեր պաշտամունքը, սերը արտահայտել, հարգանքը արտահայտել ադրբեջանցիների նկատմամբ։ Սա սրանով իսկ դուք կամ խորամանկ եք, կամ ձեզ հուշել են, որ կաթողիկոս ընտրում է ոչ թե տեղի սատանան եւ ժողովուրդը եւ խորհուրդը, այլ կաթողիկոս, քանի որ շատ վաղուց Հայաստանի հետ կապված որոշումները կայացնում է Ալիևը, այլ պետք է դրա համար միայն ծառայել, շնորհակալություն հայտնել եւ քծնել, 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 ինչքան հնարավոր է շատ Ալիևին եւ Փաշազադեին, հարկ եղած դեպքում նաեւ լիզել, լիզել, լիզել Էրդողանի եւ Ալիևի կոշիկները։ Դուք այդ ստոր կեղտոտ ճանապարհն եք բռնել։ Հիմա ինչ վերաբերվում է այն մյուս հայտնի սատանային, Արփի Կճոյանին, որ այս երկուսն են իմիջիայլոց հրապարակ եկել են, Գևորգ Սրբազանը հրապարակ եկավ եւ տեսավ, որ շատ ողորմելի վիճակում է հիմա այդ հեռուստաընկերություններից հեռուստաընկերություն էր վազվզում են, բոտեքսավորված Սրբազանն էլ իմիջիայլոց մի հատ Անուշավան անունով Սրբազան կա, ես մի անգամ դիմել եմ կոսմետոլոգներին, որտեվ ես այդպես առանձնապես լավ չեմ հասկանում, բայց շատ կանայք են ինձ ասել, տպավորություն է, որ ինչ որ բանը հատուկ միջոցներ է կիրառել, կոսմետիկական ինչ որ բաներ է արել, ավելի գրավիչ եւ գայթակղիչ երևա, աբսուրդ, ես ուզում եմ հասկանալ, եթե այդպես է, իսկապես ոնց եք պատկերացնում, որ եպիսկոպոսը բանը, սրբազանը ուզենա այդպես գայթակղիչ եւ գրավիչ երևա, մեկնաբանություններն ու եզրանկյուններ թողնում եմ ձեզ, այս անձը ուրեմն պարզվում է, որ թռել է, ինչպես Անուշավան սրբազանը, ես հույս ունեմ, որ կարգալույծ կանեն, չէ, ոչինչ, թող մնա, իրանք իրար պակաս չեն, այս մարդը ուրեմն երկու օր առաջ գիտեք, որ պատարագ էր Գրիգոր Լուսավորիչում եւ այդ պատարագի ժամանակ ինքը լինելով այնտեղի հոգևոր առաջնորդը, այս անձը ուրեմն ներկա չի եղել, դե չգիտեմ, երևի կամ իրենց գլխավոր սատանայից են ամաչել, վախեցել, որ գնան այնտեղ հանկարծ կարող են ողջունել, բան անել վեհափառ հորը կամ մյուս հոգևորականներին, կամ իսկապես անհարմար է զգացել նայել իրենց հայացքին, թռել է, չկա մարդը, մեկ էլ այդ օրը միանգամից որոշում է արձակուրդ գնալ մինչև դեկտեմբերի 24-ը, բայց սա պնդաճակատ է, դե սա հին կաշի է, այն հաստ կաշի է, հələ մի հատ հայացքին նայեք, դեմ կաշի է, մե ասել, սենց կաշի, իսկան մշակվել է, էլի, այն որ սենց, գիտեք, կաշի կա, որ թքելով ա, որ սենց կարծրանում է, էլի, հիմա հիշում եք, չէ, դե 20-30 տարի ինչ այլանդակություն, ինչեր ենք լսել այս անձի հետ կապված, թալան, անբարոյականություն, չգիտեմ ինչ, եւ այս ամենը բան է արվել, այնուամենայնիվ պաշտպանել են եւ ինքը շարունակել է, այս մարդը շարունակել է մնալ իշխանության եւ ինչ է պարզվում, պարզվում է, որ 24 թվականին այս մարդու ուրեմն կալանքի տակ պիտի դրվեր սրա միջոցները 2024 թվականի սեպտեմբերի 6-ին ՀՀ խնդրում եմ ուշադրություն, 2026 թվական սեպտեմբերի 6 ՀՀ հակակոռուպցիոն դատարանը մերժել է գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձումների գործերով վարչության հայցն ընդդեմ Սամվել Ռուբենի Կճոյանի, Արարատյան թեմի առաջնորդ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանի, Դե, ահա, հիմա պարզ է դառնում, գիտեք, մեկը ասում է, որ բան է, չգիտեմ, սրանց նկատմամբ ճնշումներ է եղել, բան։ Ես այդքան չեմ հավատում, որովհետև դուք ինչ եք պատկերացնում, այդ ինչ պիտի կոմպրոմատ լիներ, ամաչեր Կճոյանը դրանից։ Ասեմ, միա կաշին այնքան թքից, այնքան հաստ է, մի քիչ դժվար է պատկերացնել, որ ինչ-որ բան պիտի լինի, որ մի հատ ինչ-որ կոմպրոմատ լիներ, ասենք, չգիտեմ ինչ է անում Կճոյանը, կամ չգիտեմ ինչքան միլիոններ ունի, ինչ ունի, դրանից անհարմար զգար, որ այդ կոմպրոմատները կամ չգիտեմ ում հետ ինչ հարաբերությունների մեջ է, չէ, չեմ կարծում, ես ասել եմ, որ նրանց մի մասը այդպիսի խնդիր բացարձակ չունի, ագահ են ուղղակի, փողը, դիրքը, շահը, փողը, փող, ագահ, այս մարդու դեմքից չարությունն ու ագահությունը թափվում է։ Այս մարդը փողի հարցն է արել են, ասել են, էս եղածդ վերցնում ենք, կամ դու համաձայնում ես էս կողմ, կամ համաձայնում ես այն կողմ, ինչ պիտի աներ, այս մարդը միանգամից ոնց է փողը, միանգամից համաձայնել է եւ ասել է, ես գալիս եմ էս կողմ, սա է ամբողջ պատմությունը եւ դա տարածվում է նաեւ մյուսների վրա, այն 10-ի վրա, որ ասում են այդ Ամերիկային է, էստեղին է, եթե դրանց ում կենսագրությունը փորփրում ես, իրենք այլանդակ ֆինանսական բաների մեջ են եղել։ Իհարկե, նաև կան այնտեղ պիղծ մարդիկ, որ չգիտեմ ինչերով են զբաղվել, բայց այստեղ ուրիշ հարց կա։ Հիմա տեսեք, երեկ արդեն հստակ, նստած, բան հանդարտ ձայնով, չգիտեմ, դեղերից հետո, ինչից հետո մարդամեկը հայտարարում է, որ ինքը գնում է, պիտի նոր կաթողիկոս ընտրեն եւ կաթողիկոսին փոխելու են։ Տեսեք, մի իշխանություն, ում սահմանադրորեն ինքը պատասխանատու լինելով Հայաստանի Հանրապետության տարածքների համար։ Հայաստանի Հանրապետության այդ 1000 քառակուսի կիլոմետրը չկա, թշնամին վերցրել է։ Գլխավոր կարևոր բարձունքները ռազմավարական վերցրել են։ Արցախը վերցրել են, 120 000 հայ սովամահության հասցրած, անտուն անտեր, այսպես ցեղասպանության անիմիջով անցած, տեղահան եղած, եկել են այստեղ, 7 միլիարդ պարտքը դրել է երկրի վզին, թոշակառուն սովի մատնված, հեգնում է թոշակառուին, ասելով, որ ինքը չգիտի այդ 10 000-ը ինչ կանի, դրանից հետո ինքը հեգնում է, ասում է, որ դե ինչ ա եղել, կարա, այսինքն 10 000-ը չգիտի, դեբիլ է մոտավորապես թոշակառուն, 500 000 դեբիլ են ապրում, էլի Հայաստանի Հանրապետություն, չգիտեն ինչ պիտի անեն 10 000 ավել, եթե իրենց տա։ Ինքը այնտեղ 200, 400, 500 000, մի միլիոն ինչ որ տալիս է, այսպես պարգևավճարներ, իրա փողոցից եկած բոմժերը գիտեն այդ միլիոն միլիարդները ոնց պիտի ծախսեն, բայց թոշակառուն չգիտի այդ 10 000 դրամը ոնց պիտի ծախսի։ Սես մի հատ բան է, ապտակ ա հասցնում, սովի մատնված խայտառակ թանկացումներ են։ Էս անձին, որ ասում են, վանկարկում են, ասում են, դավաճան, տականք, Արցախ հանձնած, Հայաստանի տարածքները հանձնած, դուռը բացել ես, հիմա ադրբեջանցի, 300 000 ադրբեջանցի է գալիս, քեզ նվաստացնում են, Բաքվի բանտում գերիներ ես տարել, սրբազաններին տարել ես բանտ, պղծում ես հայ առաքելական եկեղեցին, պղծում եք ընտանիքները, քո բառապաշարը, քո բառամթերքը փողոցայինին բնորոշ բառամթերք է, դու ընդհանրապես պիտի դուրս վռնդես, դու թալանչի ես, դու կողոպտիչ ես, դու 7 միլիարդ պարտք ես բերել դրել եւ փոշիացրել ես, ոչ մի տնտեսական զարգացում չկա, բացի ասֆալտ ներկելուց ոչինչ դու չես արել, դու հանցագործ ես, սահմանադրորեն խախտել ես, դու պիտի հեռանաս, ինքը ասում է, բա ընտրությունները, բա ես ընտրված եմ, ասում են կեղծված, ինչ կապ ունի, ընտրված եմ, իր անդասիրակն էլ դե կողքից ասում են ընտրված են։ Հիմա այս անդասիրակ փողոցայիններին հարց եմ տալի, երբ որ դուք այսպես ինչ որ վերաբերվում է ձեզ, ասում եք, հիմա օրենքից եք իբրև թե խոսում, օրենքով դուք ընտրված եք։ Կաթողիկոսը ըստ կանոնակարգի հոգևորաց այդ բան եպիսկոպոսաց ժողով են հրավիրում, մեծ հոգևոր խորհուրդ են հրավիրում, աշխարհիկներ են այնտեղ մասնակցում եւ ընտրում են կաթողիկոսին, օծվում է կաթողիկոսը եւ այլն եւ այլն։ Դու ով ես։ Ով ես։ Ինքդ միլիոնավոր հայություն, հայերը աշխարհում ապրող 20 միլիոնից 19 միլիոնը մտքում կամ բարձրաձայն ասում է՝ դու դավաճան ես, դու հանձնել ես Արցախը, դու սովի ես մատնել թոշակառուներին, դու Հայաստանի Հանրապետության տարածքները հանձնել ես, ողորմելի թշվառ ղեկավար ես, ադրբեջանցիները որտեղ եկել են մի մետր հետ չեն գնում, դու շարունակում ես Հայաստանի Հանրապետության տարածքները հանձնել, դու շարունակում ես թշվառության մեջ գտնել Հայաստանը, դու շարունակում ես Հայաստանը շրջափակել, դու ով ես, որ դու ինքդ հենց որ ասում են ռադեղի գնա հանցագործ սրիկա, դու ասում ես մենք ընտրված ենք, բայց այնտեղ որ ընտրված մարմին է, վեհափառ է, դու քո քրչոտ հալով, դու որոշել ես, որ դու նոր կաթողիկոս բերես, նոր կաթողիկոս նշանակես։ Ուզում եմ հասկանալ, ուզում եմ հասկանալ, չէ, ուզում եմ հասկանալ, թե բանը, այդ իրավունքը քեզ ով է տվել։ Դու ինչ իրավունք ունես գնաս մտնես, կաթողիկոսին ընտրես, երբ որ դու 385 եկեղեցի, վանք, մատուռ հանձնել ես, 320 եկեղեցի նոր վերականգնել եւ նոր կառուցվել եւ օծել է Գարեգին Բ-ն։ Ինքը պատմության մեջ մնալու է։ Հայաստանը լինի թե չէ, հայ առաքելական եկեղեցին մնալու է եւ այն 4-5 բացառիկ կաթողիկոսներից է, վեհափառ հայրերից է Վազգեն II-ը։ Ինքը մնալու է պատմության մեջ որպես մեծ երևույթ, որ մեծագույն բան է արել հայ ժողովրդի համար։ Մեծ, մեծ, ահռելի, անգնահատելի թանգարաններ, դպրոցներ, ֆինանսավորում, բարեգործություն, հիվանդանոցներ, անսահման վանքեր, եկեղեցիներ, մատուռներ, հոգևոր կյանք, երաժշտական խմբեր, խմբակներ, անվերջ էսպես ինքը մնալու է եւ ամենակարևոր, եւ դու ով ես, ինքդ կործանող ես, ինքդ ավիրող ես, դու այնտեղ ասում ես ինձ ընտրել են, իսկ էստեղ մոլորեցնում ես մեր ժողովրդին, ասում ես ես պիտի գնամ, սատանայա խումբը ոնց որ ասում են էստեղ, բանդան վերցնես եւ բանդայով գնաց, այս մեղքը բոլորիդ վրա է լինելու, ով որ կհամարձակվի գնալ հայ առաքելական եկեղեցու վրա, այս 10 սատանաների, ովքեր որ ստորագրել են, ովքեր միացել են այս սատանայական գործին, ձեր վրա է մնալու, որովհետեւ սա միայն արշավ չէ կաթողիկոսի դեմ, սա անշուշտ արշավ է հայ առաքելական եկեղեցու եւ վեհափառ հոր Գարեգին II-ի վրա։ Ինչու՞։ Որովհետեւ ինչպես Սփյուռքը ինքը պառակտել եւ մասնատել, բաժանել է Հայաստանից, գնացեք ինչ ուզում եք արեք, այսինքն այն խոշոր կառույցները հեռու է վանել մեզանից, մնում ենք այսպես Հայաստանից, ինչու՞, հիմա կբացատրեմ, նույն է նպատակով ինչ որ հայ առաքելական եկեղեցին է ուզում մասնատել, որ շատ ավելի հզոր է, որպես համաշխարհային կառույց ամենահզոր հայկական կառույցն է, ինչ ծրագիր եւ ինչ են ուզում անել, իրենք առաջին հերթին պիտի փոխեն կաթողիկոսին, որից հետո կդնեն մի կամակատար սատանա իրենց կողմից նշած մի կաթողիկոս, ով կհռչակի, որ Հայաստանը առանձին է, հայ առաքելական եկեղեցին հայաստանյաց առանձին կառույց է, Սփյուռքը առանձին է, Սփյուռքի կառույցները, այսինքն դու վանում ես իրենց, իրենք կտրում ես դու համաշխարհային այդ մեծ կապը, եւ այնտեղ սկսում է ամեն մեկը ինքնուրույն, ինքնագլուխ ինչ որ մի բաներ։ Ինչու համար է, որից հետո, ինչ է անելու ինքը։ Ես ուզում եմ ասել կաթողիկոսին հանել ինչի համար է, սիրելի հայրենակիցներ, ուշադիր լսեք, խնդրում եմ ուղղակի հասկացեք, թե ինչու համար է կարևոր, որ մենք ամեն գնով պաշտպանենք վեհափառ հորը Գարեգին II-ին, որից հետո ինքը եւ մեր սրբազաններին առաջին հերթին ինքը ամենաուժեղ, ամենակամային սրբազաններին է տարել։ Հետո դրանից հետո ինքը ինչ է անելու, հետո կարգավիճակը իջեցնելու է, այսինքն թույլ կառույց է դառնալու, ինչ որ մակարդակի իջեցնելու թույլ։ Ինչու համար է այս ամենը։ Երբ որ ադրբեջանցիներին բերեն Հայաստան, եւ դրանից հետո մտնի ադրբեջանական եւ թուրքական զորքը, եւ մեզ հետ անեն այն, ինչ որ արեցին արցախցիների հետ, միանգամից հայաթափեն կամ գլխատեն կամ չգիտեմ ինչ անեն, եթե չգիտեք ինչ անեք, լավագույն դեպքում ինչ արեցին Կիպրոսում։ Միանգամից այդտեղ թուրքական մեծամասնություն գրավում են, վերցնում են, մնում է իրենցը։ Եթե չգիտեք Թուրքիան ինչ է անում, տեսեք ինչ են անում իրենք Սիրիայում, ինչպես են գրավում եւ նրսում, անգամ օրերս էլի, ինչպես բանը քրիստոնյաների եւ ալավիտների գերեզմաններ են այսպես ընդհանուր ստեղծում, մորթում, սպանում եւ լցնում են։ Կմտնեն Հայաստան, ինչու համար է սա արվում, որ հանկարծ ոչ մի համաշխարհային կառույց չլինի, որ ձայն հանի, ծպտուն հանի, երբ որ Հայաստանը վերջնականապես կոչնչացնեն։ Իսկ դա մոտ է, իրենց պլանները 2026 թվականին։ Սրա համար է անում տանը նստած, դինջ, հանգիստ, ամանոր դիմավորող, չգիտեմ ինչ անող, իմ սիրելի հայրենակիցներ, հետո չասեք, որ ոչ մեկ ձեզ դրա մասին չի ասել, ինչու դա ձեզ հետ տեղի ունեցավ, ասել են, այս ամենը պատճառահետևանքային կապի մեջ է եւ այս չափ կարեւոր է, որպեսզի մենք ամեն գնով պահենք վեհափառ հորը, որպեսզի ամեն գնով ազատության մեջ լինեն մեր սրբազան հայրերը, որովհետեւ Գարեգին երկրորդը մնալով այդ համաշխարհային կառույցը, ինչպես տեսանք, թուրքական իշխանությունները Հայաստանում հաստատվելուց հետո չկարողացան այնպիսի ճնշում բանեցնել, որ այդ մեծ համաշխարհային կառույցը հայկական հնչեցնի, որ Բաքվում կան գերիներ, հնչեցնի այն, որ Արցախի թեման դեռ փակված չի, հնչեցնի այն, որ Հայաստանի Հանրապետության տարածքները գրաված են ադրբեջանցիների կողմից, հնչեցնի այն Բաքվի բանտում նստածների մասին, Հայաստանի բանտում նստածների մասին, որ հայ ժողովուրդը կեղեքվում է։ Այս հարցերը, եթե մենք ունենայինք ազգային իշխանություն, իրենք պիտի բարձրացնեն, բայց քանի որ այսօր մեր երկիրը գրավված է, պաշարված է թշնամու կողմից եւ շրջափակված է ներսից եւ դրսից, մենք չունենք այդպիսի իշխանություն։ Այդ դերակատարումը այսպես թե այնպես հայապահպանության, որ Հայաստանը գոնե մի կետով մնա աշխարհում քարտեզի վրա եւ Հայաստանի Հանրապետություն լինի, գիտակցեք սա, սա այս պահին մենք իզուր չէր որ ասում էինք վաղարշապատցիներ, ձեզանից շատ բան է կախված, այս ընտրություններից շատ բան է, ոչ թե որ դու գնաս քո կրճոնը ստանաս գյուղապետ կամ տեղակալ մի հատ բոմժի կարգավիճակում մնաս եւ վաղը որ գան քո երեխային հասնեն, իսկ դա մոտ է 2026 թվականի ընտրությունից առաջ է ուզում անել Ալիևը, իրեն կանգնեցնում է միայն Էրդողանը հասկացնելով, որ դա կարող ես անել շատ արագ ընտրություններից հետո։ Հիմա պետք է այսպես թվացյալ խաղաղություն պահել եւ դրանից հետո այդ հարցերը լուծել։ Երկու այլ թեմայի էլ ուզում եմ կարճ անդրադառնալ, տեսա մի հատ մեծագլուխ կա նստած եթերում, հարց է տալիս եւ անդադ դա դա ինչ որ սենց հարցեր է տալիս եւ ինչ է ասում, տեսեք ինչի մասին խոսում են, ասում են Հայաստանի Հանրապետության տարածքները տվել ես դու, դու էս սա արել ես, դու աղքատության մեջ ես գցել հայ ժողովրդին, դու ստորացնում ես թոշակառուին, դու ինքդ ստորանում ես Ալիևի Էրդողանի առաջ, թշվառական բոմժ, դու գալիս ստորացնում ես հայ ժողովրդին, դու թալան չի ես, քո կոռուպցիան, քո թալանը, քո թիմը, որ երեկ մի հատ շիշ կամ ծխախոտ ունենալու գումար չէ, այսօր միլիոններից, միլիարդներից են խոսում, աշխարհով մեկ իրանց միլիարդներն են վայելում։ Այս վիճակում ենք ասում այս նախկինները, մեծագլուխ տավար։ Հատուկ քեզ համար եմ ասում, որ եւ հարց ա տալիս, ասում ա, բայց նախագահները այդ միլիոնները Արցախից էին բերել, իհարկե Արցախից էին բերել։ Արցախից ամենակարևորն էին բերել, տհաս։ Տհաս, քո գլուխը թեփով ա լցված, որ բլբլացնում ես այդ եթերում, մեծագլուխ։ Քո արևին է կոլեգա էր ինձ, հիմա էլ չգիտեմ ես իմ ինչ ես մեկ-մեկ կտենց, բայց Քոչարյանը այնտեղից ա բերել, այո, այդ միլիարդները Արցախի հաղթանակով են։ Այդ միլիարդները, որ Հայաստանը ունեցել է, ընդ որում մինուս պարտքը պլյուսի է վերածել հենց նույն Ռոբերտ Քոչարյանը, Արցախի հաղթանակով է բերել, որտեվ Արցախը 50 միլիարդ էր արժել, 100 միլիարդ էր արժել, 200 միլիարդ էր եւ ընդհանրապես անգնահատել էր, անգին էր, որտեվ ինքը հայրենիք էր առաջին հերթին, հետո ինքը մեծ հարստություն էր իր այգիներով, սևահողով, ցորենի արտերով, իր ամեն ինչով։ Իմիջիայլոց հիմա ես Լեոնտիևի Լիմոնովի գիրքն եմ կարդում եւ ինքը պարզում է 18-19 թվականին Արցախում է եղել եւ ինքը խոսում է դրա մասին, թե ինչպիսին է այս Արցախը, այդպիսի հարստություն է բերել։ Այդ հաղթանակի հարստությունն է, որ բերել, որ քո նման բոմժ ու թշվառականը ինքը այսօր մեծ հարստության տեր դառնա ու եթերում նստի, հանրային եթերում կովի տեսքով այտենց իրանից գոհ միլիոնների մեջ խոսա։ Այդ ինքն է արել, այո, իրա նման տղերքն են արել, Ռոբերտ Քոչարյանի նման տղերքն են արել, Սերժ Սարգսյանի նմաններն են արել ու այն մեր հերոսներն են արել, որ այդ հաղթանակը բերել են ու արժանապատվությունը բերել են, անվտանգությունը բերել են, որ այստեղ երկիր զարգանա, տնտեսություն զարգանա ու քո նման մեծագլուխ տավարներն էլ այդ հարստության մեջ նստեն ու այսօր էլ 50 ու 100 միլիոն ստանան ու զվարճանան թոշակառուի վրա, ասեն ինչա որ դեբիլ ա, 10,000 դրամ չի գիտի ոնց ծախսի թոշակառուն, թող գնա սոված մեռնի կամ սովի մատնվի։ Այդպես ա եղել։ Ու իրենք դու տունը նստած, քո նման տավարները տանը նստած, այդ մարդկանց օրոք, հատկապես Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, 6 անգամ ցանկացա, 3 միլիոն հայ տանը նստած ուղղակի 6 անգամ հարստացել է։ Իրա տան գինն է բարձրացել, աշխատավարձն է բարձրացել, թոշակն է բարձրացել։ Ուզում ես ասես, այդքան դեբիլ ես, չես հասկանում, թե մի հատ է պիտի քեզ գցեն են վանդակի մեջ, գլորվես, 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 թափվես, սառը ջուրը գլխիդ լցնեն, հա, բանը հասկանաս։ Չէ, դու այդքան դեբիլ չես, ուղղակի այդ փողը կճուան հիմա ոնց որ իրանն ա կերը տավար։ Քեզ մտածում ես բոլոր ժամանակներում կգան թուրքերն է, կգան քեզ փող կտան, යախշի, යախշի կսովորես ու բան կանես, էլի, հաղորդում կվարես քո արևին։ Եվ վերջին թեման մի հատ բան կա, այն սուդի բանը ինչ էր, Բոմոն չէ, ինչ էր բան անում, գլամուրը, հա, մի հատ սուտի գլամուր կա։ Հիմա սրանց էս բան նոր կերպարներ են, էլ ինչ որ եկել, հևալով, հա, բան անելով, իմիջիայլոց ինֆորմացիա գնաց, որ այս այս տիկնոջ մայրը փաստորեն կարկառուն հանրապետական է եղել, այն որ դուք սենց կոռուպցիա նախկինների ժամանակ մի հատ ինչ որ ոճ եք ընկել, իմիջիայլոց ես ասեմ, այս ոճը, բառապաշարը, բառամթերքը ընդհանրապես բան ա, նենց հիմնականում անդաստիարակ եւ ցցուն միջակություններին է բնորոշ։ Ես իհարկե պիտի հետաքրքիր եմ, որ ասում եմ, ես լավ կրթություն եմ ստացել, լավ եմ, դուք երևի տեղյակ չեք լավ կրթություն ասել ընդհանրապես ժամանակակից աշխարհում ինչ է նշանակում, հաստատ դուք տեղյակ չեք, էլի, եւ ընդհանրապես ինտելեկտ, գիտելիքներ, բան տեղյակ չեք եւ մի քիչ բան ձեզ համեստ պահեք։ Ես նախկին իշխանությունների ժամանակ գիտեի երեք սուպեր փայլուն պրոֆեսիոնալների, որ ցանկացած երկիր կհպարտանար այդպիսի իրավաբաններ ունենալով, մեկ երեքի անունը չասեն, մեկն էլ հարազատն է, մեկ չգիտեմ ինչ, մեկի անունը կտամ, միայն Դավիթ Հարությունյան, որ բանը վունդերկինդ լինելով հանդերձ ֆենոմենալ ընդունակությունների տեր եւ բարձր մեծ պրոֆեսիոնալ, ես այսպիսի ամբարտավանություն եւ լկտիություն իրենց կողմից երբևէ դա նկատելի չի եղել։ Եվ ընդհանրապես ինչքան մարդը կիրթ է, բանը, այդքան իր պահվածքը եւ կեցվածքը, ժեստիկուլյացիան, վարվելակերպը շատ ավելի համեստ է լինում եւ ոչ թե այսպես, եւ ինքը պարզվում է, որ բան է, կարող է ցուցադրել, որ ինքը երբեք բան սոված տներ են բան, ձեզանից շատերի մասին է ասում, ձեր մասին։ Ես իմ մասին եմ խոսում։ Այո։ Սոված երբեք չեմ եղել, եւ չեմ էլ լինելու, որովհետեւ լավ եմ սովորել։ Ինչ եք ասում։ Լավ աշխատանք ունեմ, վաղն էլ եմ լավ աշխատանք ունեմ։ Հաջորդը, դուք չեք, ինձ տպավորություն որ չեք ուզում հասկանալ։ Լավ, ուրեմն սա պարզվում է լավ է ապրելու։ Ուրեմն սատանայի հետ համագործակցող, 150,000 մարդուն անտուն թողնող, 50,000 մահ, Հայաստանի Հանրապետության տարածքները շարունակում են մնալ Ադրբեջանի հսկողության տակ եւ ադրբեջանցիները եկել հաստատվել են այստեղ, այ չգիտեմ ինչ, այ սուտի գլամուր, այ անդաստիրակ, երբ որ բանտերը լցված են քաղբանտարկյալներով, երբ որ կալանավայրերում ունենք տարեկան 20, այս տարի ունեցել են 24 մահ, պատասխանատուն դու ես, եւ որ աղքատությունը չգիտեմ ուր է հասել, թոշակառուների այսպես կիսասոված վիճակը, այս պայմաններում տեսեք, տեսեք ինչպիսի լկտիություն եւ ինչպիսի ինքնավստահություն։ Մարդը միշտ պիտի լավ ապրի, դու լավ չես ապրել, դու պատասխան ես տալու։ Մի ճանապարհ կա միայն, որ դու պիտի պատասխան չտաս, երբ որ Հայաստանի Հանրապետությունը չլինի, երբ որ լինի, դու սատանայի հետ, երկիր կործանողի, Արցախը կործանողի հետ գործարքի ես գնացել, դու եւ քեզ նման անդաստիրակները պատասխան են տալու եւ ոչ թե լավ են ապրելու, եւ ոչ թե ինչ որ մեծեց։ Հիմա ձեր սատանայական մտքում ասենք մենք ինչ կարող ենք սրա կամ նրա հետ անել, ոչինչ էլ, ինչ էլ որ անեք, միևնույն է, դա քիչ էլ ինչ որ ձեր գլխին են, ձեզ հետ են անելու, որտեւ իրենք հայրենիք չեն հանձնել, իրենք հայրենիք հանձնողի հետ գործարքի չեն գնացել, իրենք սատանայի հետ հայ առաքելական եկեղեցի չեն մտել եւ պիղծ պատարագի չեն մասնակցել։ Իրենք չեն հրամայել իրենց ուժային կառույցների ենթականերին՝ գնացեք եւ շրջապատեք հայ առաքելական եկեղեցին, գնացեք եւ բանտարկեք եպիսկոպոսներին, գնացեք եւ բանտարկեք հոգեւորականներին, գնացեք եւ ահաբեկեք նրանց ընտանիքներին, գնացեք եւ ահաբեկեք բոլոր նրանց, ովքեր ասում են իմ մեջ հայրենիք կա, չեն արել։ Դու արել ես, դու մասնակից ես եւ դու պատասխան ես տա, դու լավ չես ապրելու։ Դու միայն մի դեպքում կարող ես լավ ապրել, երբ որ Հայաստանը չլինի եւ դու կարողանաս ճողոպրել, գնաս մի հատ ինչ որ Ավստրալիայի ինչ որ անկյուններում, մի հատ ինչ որ դոմիկի մեջ, քեզ թվա այդ նույն գլամուրային ինչ որ բաներ անես ու նստես քո արևին բանը վայելես ու համարես, որ այն ինչ որ վաստակել ես, վայելես։ Սա տարածվում է ընդհանրապես բոլորի վրա եւ շատ նմանություն կար սրա եւ Գյումրիում էլ մի հատ ինչ որ մեկը գալիս խոսում էր այսպես էլի ամբարտավան ձենով, մի հատ անձրևանոցը պահե գլխիս վրա, լավ եմ անում, ես այդ իրավունքը ունեմ։ Դուք տեսեք ինչ նման են իրենք իրեր։ Սա Գյումրիում պարզվեց ինչ որ մի դպրոցի գործավար է, մի հատ շու։ Եվ ին ոնց է խոսում լրագրողների հետ։ Բոլորդ նայեք, ես միշտ շրջել եմ կակրաս։ Կակրաս։ Երբ ես եմ խոսում, ինձ չի կարելի ընդհատել։ Տեսեք ինչ նմանություն կա։ Մի հատ լսեք։ Արդարադատության նախարարի ծառայությունում եք աշխատում։ Ես իրավաբան բոլոր լավ ճանաչում եմ։ Եվ Ինչ կարևոր է այսօրվա օրով իմ զբաղեցրած պաշտոնը, հարգելիս։ Ես եմ հարցնել, Ամաչում է ասի։ Ասենք ինչի ես ամաչում, էլի։ Ցանկացած տեղից։ Ես այդպիսի կառույց չկա, որ ինֆորմացիա չունենամ այդ կառույցից։ Եվ ես եմ հարցնել, ով Լավ, այնքան տհաճ է։ Ուրեմն ինչ որ ՔՊ-ական բուկլետ բաժանող է այս անձը, ինչ որ մի դպրոցում գործավար է, ինքը դե կարևոր չի, ինքը այդպես այս տգեղ էլ է իրան գրում, ինքը որտեղ աշխատում ինքն է։ Դուք մի հատ այս ամբարտավանություն, մի հատ ես խոսում եմ բոլոր տղեկ, այսինքն այս ՔՊ-ի պարագայում տարբերություն չկա, դու նախարար ես, դպրոցում ինչ որ գործավար ես, իրանք նույն ինքնաբավությամբ, ինքնագոհությամբ, ամբարտավանությամբ փորձում են կարգի հրավիրել բոլորին։ Լրագրողները փոխանցող մարդիկ են, այսինքն հանրություն դուք եւ պիտի փոխանցեն։ Այս վերաբերմունքը այսինքն հանրությանն է, սեփական ժողովրդին։ Հո այդտեղ այդ լրագրողին պատասխան չես տալ, դու հասկանում ես, չէ, որ դա փոխանցվում եւ տարածվում է, իրենք ընդամենը միջնորդ են եւ այն հարցերն են բարձրացնում, ինչ հարցեր որ հուզում են հանրությանը։ Մենք էլ այստեղ բարձրացնում ենք այն հարցերը, եթե դու համահունչ ես եւ ճիշտ ես, սրտից ես խոսում եւ մարդկանց մտքից եւ այն հարցերը որ հուզում է, մարդիկ քեզ հետևում են, եթե ոչ, ուրեմն դու հետաքրքիր չես։ Եւ տեսակ ոչ մի տարբերություն։ ՔՊ-ական բուկլետ բաժանող գործավարուհու եւ այդ վիճակը անք ոչ մի տարբեր։ Մեկը արդեն իրեն սուպեր գլամուր է համարում, մեկն էլ այդ ճանապարհին է։ Մի քիչ բաների էլի, միջավայրերի բանի ընդամենը տարբերություն կա, ուրիշ ոչ մի տարբերություն։ Եվ մի բան էլ Ալենը ինչ որ ազգային ժողովում խոսում էր, ասում է, որ խոսում են, իրենց թալանի մասին են խոսում, ահռելի կարողությունների, հնարավորությունների, միջոցների մասին են խոսում, ասում է, դե հիմա գնացեք մի հատ Հովիկ Աբրահամյանի տունն էլ նայեք, իմ տունն էլ նայել, որ տունը, որ տները։ Այդ մարդիկ ինչ որ ունեն, բոլորը գիտեն դրա մասին։ Կոնկրետ Հովիկ Աբրահամյանը ինքը արարող շենացնող մարդ է։ Եվ այս մարդիկ նոր չեն, սենց ձեր նման շիշը չէին դրել եկել հայտնվել։ Այդ մարդիկ եւ գործարարություն, եւ բիզնեսներ, եւ բան 20 տարեկանից կոնկրետ իրա մասին եմ խոսում։ Լավա չասեցի գնացեք մի հատ Գագիկ Ծառուկյանի տունը տեսեք, նույնը վերաբերվում է նաեւ Գագիկ Ծառուկյանին կամ էլի այդպես անուններ կարող եմ տալ։ Այդ ամենով հանդերձ, այդ մարդիկ արարե, եկե հասե, չգիտեմ, կյանքի որ փուլում նոր ինչ որ պաշտոններ է զբաղվել։ Պաշտոն զբաղվելուց էլ իմիջիայլոց միայն շենացրել է։ Այն ազգային ժողովը, որ դուք տեսնում եք այդպես կառուցած, այդպես եղել, արել է Հովիկ Աբրահամյանը։ Հիմա կասեք ինչ միջոցներ, դե դուք թալանում եք։ Իրանք չէին թալանում, իրենք այդ պետական միջոցները օրինակ այդպես ծառայեցնում են, որ այդ ամեն ինչը իրական վերանորոգվեր, ոչ թե ձեր նման թալանեին, ասֆալտը միայն ներկեին, իրական ճանապարհներ կառուցեին։ Դրանից հետո գնացել է կառավարություն, կառավարությունն էլ է վերան, շենացնող մարդ է, այս մարդը այդպիսին է։ Հա հիմա կարող է այդպես իրա նաև տունն էլ է այդպես շենացրել։ Մեզ հարց եմ տալի, որ տան հետ, թե ձեր այդ բոլոր 10, 20, 30 տները սենց բանարց։ Ես ասում եմ, այն ինչ որ կա, ես փոխանցում եմ այն ինչ որ խոսում են մարդկանց մեջ, կամ ինչպես Նիկոլն է ասում, ըստ օդում կախված լուրերի, կամ ինչպես գրված է բան մամուլում, լավա որ Նիկոլը ժամանակին լրագրող ա եղել եւ իրա տրյուկները, իրա ձևերը կարելի է օգտագործել, դե ինչ ուզում ասում էր, ասում էր օդում կախված լուրերի։ Հարց. մի հատ նորաթուղ, ուր է այդ դրա նկարը։ Իր արևին էլ դատի ա տալի, չէ, Նարեկ Նալբանդյան։ Այն որից սրտի օլիգարխն է, ասեցի Անայի սրտի օլիգարխն է, որտեղ բոլոր հարցերը Անան է լուծում, նեղ սրտեց, գնաց ինչ որ դատական չգիտեմ ինչեր արեց։ Հարց եմ տալիս, բա ում սրտի օլիգարխն է։ Եթե սրտի օլիգարխ չէ, սովորական շարքային քննիչ, շատ ծանր պայմաններում ապրող մեկը, ոչ մի բանով աչքի չի ընկել, միջակից ցածր ընդունակություններով, ասում են անգրագետ, որպես մասնագետ է, անգրագետ, տգետ, այդ երևի մասնագետները ավելի լավ կասեն։ Մեկը, մեկ էլ ինչ որ քիրվայություն է անում այսօրվա իշխանության հետ, մեկը տանում է միլիոններ, չգիտեմ ինչ էր։ Բա մի հատ արի, ում ասեմ ստեղ, Սամվելյան, մի հատ թող այդ Սամվելյանի թևը մտի, Ալեն։ Մի հատ գնացեք այդ Նարեկ Նալբանդյանի տուն։ Մտ ու համեմատեք, այդ գիտեք որ տուն է, որ խլել եք Հովիկ Աբրամյանի։ Այդ որտեղից այդ միլիոնները։ Ոնց եղավ միլիոններ, միլիարդներ, մարդը եթե քանի միլիոն տալիս անտե, ուրեմն էսի քանի միլիոն էլ դեռ կուտակած ունի, չէ՞։ Ոնց եղավ այդ մի քանի ամսում այդ միլիարդեր ոնց են դառնում Նիկոլի եւ Ալենի իշխանության ժամանակ, ոնց։ Ոնց։ Ինչ են արարել, ինչ են ստեղծել, ինչ են արել, հա? Ինչ են տվել այս երկրին, չնայած դուք ատում եք այն մարդկանց, ովքեր այս երկրի համար բան են արել, Մի քանի օր առաջ ասեցին, որ մեր ճոպանուղին Տաթևի լավագույնն է ճանաչվել։ Հարց տալիս եք, դե պիղծ սրիկաներ, գլուխը որ դնում եք բարձին։ Մարիամ, հարց տալիս եք ձեզ, որ այս ամենը արել է Ռուբեն Վարդանյանը, հա? Ձեզ հարց տալիս եք, ով է արել այս ամեն ինչը, հա, որ մեծ երազներով էր ապրում։ Այդ երազների հետ կարող ես երբեմն կռիվ էի տալի, ասում էի, այդ երազները իրական Հայաստանի հետ բան արեք, էդ էլ ցույց տվեց, իրական էլ գնաց Արցախ ու կանգնեց, շրջափակված Արցախ գնաց մտավ։ Եվ սարերով չփախավ ոնց որ ոմանք, այդ ճանապարհը կար, կարող էր սարերով դուրս գալ, դուրս չեկավ։ Ինքը գիտեր, որ ճիշտ ապրած մարդ է, ճիշտ է անցել իր ճանապարհը կյանքի, գնացել է իր մի բուր ժողովրդի կողքը կանգնել է, քար է կրել իրանց հետ, օգնել է, հացը կիսել է իրանց հետ, արդար ճակատով գալիս էր, բայց չգիտեր, որ արդեն Հայաստանից իրեն դավաճանել են եւ են տալու են թշնամու ձեռքը։ Թե լավ է ուրիշի արածները տենց վայելել, Ռոբերտ Քոչարյանի արածները վայելել, գնալ Գյումրի պտտել, այդ կառուցած, ինչ կա կառուցած իրա ժամանակ է ու Վարդան Ղուկասյանի ժամանակ։ Վարդան Ղուկասյանին փակել եք, գնում եք իրա կառուցած հուշարձաններ, արձանների կողք ծաղիկ եք դնում, չգիտեմ ինչ եք անում, հա? Հա, քանի մարդ ասեց, որ դուք եք այնպես արել, որ վախեցել եք Ռուբեն Վարդանյանից, որ հանկարծ չգա, այստեղ մեծ հեղինակություն ունի, հանկարծ, չգիտեմ, ժողովուրդը իրա հետևից չգնա, ուղարկել եք Բաքվի բանտ։ Բա հիմա գնում եք իրա արած ու շենաց, ինչ որ շենացրել է, վայելում եք, չէ՞։ Նույնը նաև տարածվում է Սամվել Կարապետյանի վրա։ Այդ հիվանդանոցը, որ մտնում դուրս եք գալիս, այդ դպրոցներում գնում եք, որ ձեզ լավ եք զգում, այդ փողոցներում, որ պտտում եք, մատենադարաններում, թանգարաններում, քաղաքներում Սամվել Կարապետյանին, Մարիամ, որ տես պտտում եք, նայում եք, լավ է, չէ՞։ Այն որ հյուսիսային պողոտայում այնտեղ այդ իրանց հավաբնի դիմաց ամեն մեկը 3 տուն էր ստացել, բղավում էին, աշխարհի բան տվեցին Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, ամեն մեկը աշխարհի փող էլ ստացավ, տներ էլ ստացավ, հավաբների դիմաց, հետո էլ հրաշք այդ բանը ստացավ, ձեր հյուրերին տանում են, վայելում եք, սուտիներ, սուտի հանցագործներ։ Այսքանը։